Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընդառաջ շարունակվում է նախընտրական քարոշչությունը, շարունակվում է նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության ավական ու համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանի հանդիպումները Վանաձորի բնակչության հետ։ Քարոշչության հերթական օրը տեղնածուն սկսեց Սարտոն կարի ֆաբրիկայում ավելի քան 400 աշխատակից ունեցող արտադրամասում Ասլանյանի ելույթը ուշադրությամբ լսելուց հետո նաև հարցեր ուղղվեցին։ Մամիկոն Ասլանյանը դրանձևս մեկ առ մեկ պատասխանեց նախընտրական ծրագիրը ներկայացրած ցնելիս կարևորվեց հատկապես նոր աշխատատեղերի ստեղծման ուղված քայլերը։ Այն որ Վանաձորում լայնածավալ շինարարական աշխատանքներ են իրականացվելու, ինքնին ենթադրում է աշխատատեղերի ստեղծում տղամարդկանց համար։ Կանանց աշխատանքով ապահովելու համար էլ քաղաքում կստեղծվի կարին նոր արտադրամաս արտադրական լայնծավալներով։ Սրանք Ասլանյանի գործուն մասնակցությամբ արդեն իրականություն դարձած որոշումներն են։ Սարտոն կարի ֆաբրիկայի աշխատակիցները իրենց վստահության քվեն տալիս են արժանավորին, ով ոչ թե զուտ խոստումներ է տալիս, այլ գործուն քայլերով ապացուցում, որ թիմակիցների հետ միասին կերտելու է Վանաձորի նոր էջը։ Դուք շատ լավ ծրագրեր ներկայացրեցիք։ Ճիշտ ասած, մենք մի քիչ հուսահատվեցինք, բայց ձեզ լսելով այդ հույսը ոնց որ թե վերակենդանացա։ Հաճելի տպավորություն ստացանք։ Իրախոսքին տեր կլինի ու ամեն ինչ նորմալ կլինի։ Շատ լավ տպավորություն ունեցանք, ազիզ ջան։ Շատ հույսով սպասում ենք նոր ավական ընտրություններին, հույսով, որ կլինի բավականին մեծ փոփոխություն և քաղաքի և նոր աշխատատեղ ստեղծելու բնագավառում։ Ասեմ, ծրագրերը շատ լավ են, եթե իրագործվի անգամ նշված ծրագրերի 80%-ը, մեր քաղաքը բավականին բարգավաճ տեսք կունենա ու շատ ավելի հաճելի կլինի, եթե սկսեն նաև ծայրամասերից։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները եղան նաև Վանաձորի թիվ 3 համաբուժարանում, այստեղ էլ թեկնածուն բարի լուրով էր եկել։ Ֆինանսական միջոցներ կտրամադրվեն համաբուժարան տանող ավտոճանապարհի հիմնանորոգման համար։ Հանդիպումն անցավ ակտիվ հարց ու պատասխանի մթնոլորտում, վթարային շենքերի հիմնանորոգում, տանիքների նորոգում, աղբահանության պատշաճ իրականացում, գիշերային լուսավորության ապահովում, երթևեկության տանելի պայմաններ եւ այլն։ Ասլանյանին ուղված խնդրանք պահանջների շրջանակը լայներ ու բազմաբնույթ, մինչև անգամ տրվեցին հարցեր, որոնք միանգամայն դուրս են համայնքի ղեկավարի ու ավական ու լիազորությունների շրջանակից։ Անկախ բնույթից Ասլանյանը սիրով պատասխանեց բնակչությանը հուսող ամենատարբեր հարցերին։ Աշյանները իրատեղից ընկած է, երկու քարը ուղիղ է, մեջտեղին ուղիղ չի, ու ձմերը պատկացեք, սարսափելի վիճակ է, ներքևի շենքերի աղբարկաները բացածին են դրել մեր հայաթում, ու ամբողջ քամին հնարավոր չէ, որ դիմել հարմար չեն տալիս։ Նոր մարդ է գալիս, նոր էջ է բացվում։ Պարոն Ասլանյանը հրաշալի թիմ, որը ես ևս պատիվ ունեմ լինելու այդ թիմում, այդտեղ հավաքված են հրաշալի, պարկեր, գործունյա, փորձառու մարդիկ և կան երիտասարդներ։ Հիմա մենք պետք է նայենք բարեկամներս, 8 կուսակցություն կա մասնակցող, ծանր թեթև պետք է անել, պետք է անպայման համեմատենք, թե որը կարող է մեր քաղաքի խնդիրները, բազմաթիվ խնդիրներ կարող է լուծել։ Շատ հուսադրող էր, ես չգիտեմ, ես իրեն կցանկանամ, որ հաջողություններ այս ընտրաշավի ժամանակ և մեծ սպասելիքներ ունենք։ Շատ լավ տպավորություն ստացա, ես հուզված եմ, այսպիսի հանդիպում չէի սպասում, որովհետև երկար տարիներ այսպիսի բան չի եղել, իր անձի նկատմամբ ես մեծ վստահություն ունեմ։ Թիվ 3 համաբուժարանի ջերմ հանդիպումից հետո Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները ուղևորվեցին թիվ 15 նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Այստեղ ևս ընդունելությունը ջերմ էր, հանդիպումը սպասված։ Թեկնածուն մի պահ նույնիսկ ուզմունքը զսպել չկարողացավ, նույն դահլիճն էր, նույն դասյարակչուհին, միայն դաշնամուրի դիրքն ու դաշնակահարն էին փոխված։ Մամիկոն Ասլանյանը մտովի տեղափոխվեց մանկություն, նա այս մանկապարտեզի սանն է եղել։ Այսօր արդեն մանկապարտեզի նորօրյա սաները Վանաձորի նոր էջը բացող թիմին հայրենասիրական ոգով են դիմավորում։ Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց նաև այն ծրագրային դրույթները, որով առաջնորդվելու են Վանաձորի նոր էջը բացելիս. Ենթակառուցվածքների զարգացում, նոր աշխատատեղերի ստեղծում, ժամանակակից չափորոշիչներին համապատասխան աղբավայրի ստեղծում և այլն։ Ասլանյանի անցած ճանապարհը ծանոթ է շատերին, իսկ նրան ճանաչողները վստահ են, Վանաձորը հուսալի ձեռքերում է լինելու։ Ես հավատում եմ, որ իրոք ինքը գալիս է, որ այս քաղաքում ինչ որ բան փոխի, և հավատում եմ, որ դա կարող է անել։ Պարոն Ասլանյանը մեր դպրոցի շրջանավարտներից առաջինն է, որ հավակնում է քաղաքապետի պաշտոնին, ես ցանկանում եմ, որ դառնա ոսկե քաղաք։ Շատ խելացի, զվարի, ընկերասեր, երեխայր, և մեր
համախմբելու ունակություն։ Ես համոզված եմ, որ ինքը ուղղվելով քաղաքապետ, քաղաքը ղեկավարի պատշաճելու։ Հաջողություն։ Քարոզարշավային օրը շարունակվեց բանակի փողոցում, այստեղ Մամիկոն Ասլանյանին ու թիմակիցներին հայկական երկու պարով ընդունեցին, կիսվեցին նաև մտահոգություններով ոչ միայն իրենց թաղամասի, այլև ամբողջ քաղաքի մասին։ Այստեղ ևս Մամիկոն Ասլանյանին ներկայացնելու կարիք չկա, բնակիչները նրան լավ են ճանաչում, քաղաքի խնդիրների լուծումն էլ վերջինիս հետ են կապում։ Եվ ես ձեզ կոչեմ անում, որպեսզի հոկտեմբերի 2-ին ձեր խղճի, ձեր կամեցողության ձեր ընտրությունը կատարել։ Շնորհակալություն, որ ինձ եք վերագրում, այսինքն դուք տեսնում եք, որ հնարավոր է, որ ես կարողանամ դրանք լուծում տամ։ Ձեզ չեմ վերագրում, ձեզ նակազ եք տալիս, ձեզ նակազ եք տալիս։ Ուրեմն Վանաձորը ինձ համար բազմաթիվ առումներով թանկ ու հարազատ թաղամասը, ես չեմ կարա Վանաձորին չվերաբերվեմ ձեր ասած ձևի, ինչպես նաև Վանաձորի ցանկացած այլ հատվածի, որովհետև ես այդ մտածելակերպն ու հոգեբանությունը չեմ կրում, որ քաղաքի մի հատված մյուսից կարելի է տարբերակել ըստ առաջնահերթությունների, ու նաև ասեմ, որ չնայած որ քաղաքի կենտրոնը որոշակիորեն ավելի միշտ բարեկարգի լինում, ես իմ առաջին խնդիր եմ դրել, որ աշխատապրոցեսի հենց սկզբնամասում ես առաջնահերթությունների մեջ եմ մտցնելու ոչ թե քաղաքի կենտրոնը, այլ քաղաքը նորոգ և ծայրամասերից, արվարձաններից և իր մուտքերից, և հետո նոր անդրադառնալ կենտրոնին։ Ինչպես քաղաքի մնացած թաղամասերում, այստեղ էլ խնդիրները նույնն են։ Ասլանյանը դրանց մասին քաջատեղյակ է, բայց և պատրաստակամ ամեն ինչ անել օր առաջ թեթևացնելու վանաձորցիների հոգսերը։ Որը խոսքա տալի, ես գիտեմ, որ իրա խոսքի տեր մարդ է։ Առաջ անգամ չեմ տեսնում իրան, մի քանի անգամ տեսել եմ ու հաճույք եմ զգում իր խոսակցությունից։ Ես որպես մեծ մարդ իր կողմն եմ։ Շատ լավ տպավորություն ստացանք, մենք որոց հետ դարենք տալու Ասլանյանին, իրան ճանաչում ենք, մենք գիտենք, որ ինքը կարա մեծ ուրախությամբ աշխատի այս ժողովրդի բարիկներին մի քիչ բարելավի։ Ես համոզված եմ, որ Մամիկոն Ասլանյանը 100%-ով արժանի մարդ է։ Ասլանյանն ու թիմակիցները շտապում են Վանաձոր թաղամաս, այստեղ էլ նրանց բազմաթիվ վանաձորցիներ են սպասում, նախընտրած թեկնածուին էլ դիմավորում են աղուհացով։ Ամեն ինչ կարգին է ու սիրով եկել եմ, որ լսեմ ինչ ասում մեր պարոն Ասլանյանը։ Պայման պետք է ընտրենք մեր ընտրյալին։ Գիտեմ, լավ ճանաչում եմ, հավանություն եմ տալի, որ ինքը անպայման ինքը քաղաքի համար լավ կադր է։ Կանի ամենից ինչ որ ինքը հիմա արտահայտում է իր մտքերը։ Ես Մամիկոնին ճանաչել եմ, մի գործի համար իմ երեխայի հետ գնացել եմ, նաև որպես իմ տղեն, որպես իմ ծավակը ինձ ընդունելու ճամփորդել ու բոլորին, ինքը շոր բանվորից հասել է նոտարից հասնա քաղաքապետի, մենք մեծ հույսեր ունենք ուրվաց, հավըտ տանը, ինչ ասեմ, մերն եմ ճանիք, ես մտը ուսեք իրեն հիվանցիվար, որ չստենամ, ճանիք մերը։ Հետաքրքիրը գիտեք ինչն է, որ չեն ասում պարոն Ասլանյան, բոլոր ասում են մեր Մամիկոնը, նշանակում է մենք բոլորս արդեն սիրում ենք Մամիկոնին, բարի ճանապարհ, բարի երթ, թող լավ ղեկավարի, ինչ նպատակներ ունի իրականացնի, իմ վանաձորցիներ, ընտրում ենք Մամիկոն ջանին։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգառը Զաքարյան փողոցն է, հավաքված բնակիչներին մեկ առ մեկ բարևելուց հետո Ասլանյանը ներկայացնում է իրենց թիմի նախընտրական ծրագիրը։ Բնակիչները նաև անհատական խնդիրների մասին են խոսում թեկնածուի հետ։ Մամիկոն Ասլանյանի համար դա բնակչության վստահության գլխավոր ապացույցն է։ Զաքարյան թաղամասը այսօր քաղաքի շտաբն է եղել ժամանակին, մտքի դարբն ուստ է եղել, այստեղ ինտելիգենցիայի ամենամեծ կոնսոլիդացիան է, մենք դա հոգիտ ենք ասենք, այսօր մենք չենք հասկանում, որ Զաքարյանը մի հատ փոքր մայթենք սարքել, մարդիկ շնորհակալություն են հայտնում, այսինքն այստեղ կարիք կա աշխատանքի։ Արկուսակցական եմ, երբ բոլոր կուսակցությունները բացի մեկից ինձ հրավիրել են, որպեսզի ես մասնակցեմ և լինեմ իրենց ցուցակի անդամ։ Ես հարմար եմ գտել, որ ես պետք է համագործակցեմ այս թիմի հետ և պետք է կանգնեմ Մամիկոն Ասլանյանի կողքին։ Ինչու եմ կանգնելու Մամիկոն Ասլանյանի կողքին։ Թեկնածուները շատ են, ուսակցությունները շատ են, դուք բոլորի նախընտրական խոսքերը լսել եք,
Ես ցանկանում եմ, որ մեր քաղաքը ղեկավարի լավ հայտնի կրթություն ստացածնա։ Ռիսկի չէի դիմի այսպես խոսելու, եթե վստահ չլինեի, որ այս թիմը Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ իրապես այն որ դեպի զուգահեռ նոր էջ ալնելու, ոչ թե ինչ-որ մեկի կիսատ էջն է շարունակ, իսկապես նոր էջ ալնելու։ Հագեցած օրվա ավարտին Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ նաև Թումանյան փողոցի բնակիչների հետ։ Չնայած ծրտին հանդիպումը մարդաշատ էր, քաղաքի սրտում ապրող բնակիչներն էլ անմասն չեն քաղաքում առկա խնդիրներից, ինչպես իրենք են ասում, Մամիկոն Ասլանյանի խոսքը վստահություն է ներշնչում, քաղաքը նոր շնչով է սկսելու ապրել, իսկ դրա համար միայն մեկ բան է անհրաժեշտ. Հոկտեմբերի 2-ին իրենց ընտրությունը կատարել հոգուտ այս թիմի, քվյաթերթիկում նրանք 6-րդն են։ Ընտրությանը հաշված օրեր են մնացել, ուստի Մամիկոն Ասլանյանը դիմում է նաև այն վանաձորցիներին, որոնց հետ անձամբ հանդիպել չի հասցնի։ Կխնդրեմ Վանաձորի ազգաբնակչության ու կոչով կդիմեմ, որ այն մարդկանց հետ, ում ես չհասցրեցի հանդիպեմ Քարոզարշավի շրջանակներում, որը ֆիզիկապես էլ հնարավոր չի հանդիպել, ասենք 70-80 հազար մարդու հետ, բոլորիս ներողամտություն եմ խնդրելու, բոլորին խոստանալու եմ, որ ընտրությունների ավարտից հետո ամեն բակում, ամեն թաղամասում լինելու եմ